Ոչնչացվել են տանկեր, քիչ առաջ 200 ազերի զոհ, գեներալները դուրս եկան Ալիևի դեմ։ Ժամեր առաջ Ադրբեջանի զինված ուժերում կատաստրոֆիկ դեպք է եղել։ Ադրբեջանում իսկական իրարանցում է, երկրի զինված ուժերը հերթական փոքր զորավարժության ժամանակ լուրջ խնդրի են հանդիպել, հարյուրավոր ադրբեջանցիներ են զոհվել, շարքից դուրս են եկել տանկեր, հաղորդվում է, որ այս ամենը պատահականություն չէ, այլ դավադրություն է։ Իրավիճակը խիստ սրվել է և ամեն ժամ շարունակվում է տեմպը, ադրբեջանցի որոշ գեներալներ դուրս են եկել Ալիևի դեմ, ինչ է իրականում կատարվել և ինչ է սպասվում, կիմանանք ընդհանրը ժամեր անց։ Հետևեք լրահոսին, որպիսի բաց չթողնեք թարմ նորությունները։ Վճռաբեք դատարանը սպանված քանաքերթի տույի գործով որոշում է կայացրել։ Արմլուր կետայեմը գրել է, որ մեզ հասած տեղեկությունների համաձայն քանաքերթի տույի սպանության գործով կալանավորվածներից մեկին ազատ արձակելու մասով բողոք է ներկայացվել ՀՀ Վճռաբեք դատարան։ Արդյունքում մեզ հասած տեղեկությունների համաձայն դատարանը մերժել է քանաքերթի տույի սպանության գործով Վճռաբեք բողոքը, իսկ ինչ պահանջեր ներկայացված, ինչպես հայտնի է, մոտ 1 ամիս առաջ կալանքից ազատ էր արձակվել քանաքերթի տույի սպանության գործով կալանավորված աժանախքին պատգամավոր 61-ամյա Արտյուշ Սիմոնյանի որդին Հակոբ Սիմոնյանը։ Արդյունքում այս հանգամանքը խիստ զայրացրել է տույի հարազատներին, նրանք սպանված պատգամավորի որդու ազատ արձակման դեմ բողոք են ներկայացրել Վճռաբեք դատարան, և ահա Վճռաբեքը մերժել է պաշտպանների բողոքը։ Ստացվում է, սպանված նախկին պատգամավորի որդին կշարունակի մնալ ազատության մեջ։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 11-ին քանաքերի սեփական տներից մեկում կրակոցներ էին հնչել, ինչի հետևանքով սպանվել էր 4 անձ, իսկ 3 անձ մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել էին հիվանդանոց։ Սպանվածների մեջ էր քրեական հեղինակություն, քանաքերի Տույը, Արթուր Ղազարյանը և աժանախքին պատգամավոր 61-ամյա Արտյուշ Սիմոնյանը։ Վիրավորների մեջ է սպանված նախկին պատգամավորի որդին Վլադիմիր Սիմոնյանը։ Կրակոցներից հետո նախաքննական մարմինը կալանավորել էր սպանված պատգամավորի որդիներին, որոնցից մեկին Հակոբ Սիմոնյանին օրերս ազատ էին արձակել։ Արմլուր կետայեմին հասած տեղեկությունների համաձայն ողջ իրավապահ համակարգը ապշել է, թե ինչու միջնչին թեմայից առաջացավ այս ամենը և 4 մարդու ճակատագիր խորտակվեց, բանն այն է, որ նախաքննական մարմինը ունի հստակ տվյալներ, թե ինչու են հնչել կրակոցները։ ԱԺ-նախկին պատգամավոր Արտյուր Սիմոնյանի որդիներից մեկը հորը պատմել է, որ տույը և իր թիմը պարբերաբար անհանգստացնում էին իրեն, նեղացնում էին։ Արդյունքում Արտյուր Սիմոնյանը քրեական հեղինակություն տույին կանչում է իր առանձնատուն, որ հասկանա, թե ինչ կա իր որդիների հետ, ինչու է նա բախվել իր որդիների հետ, կամ հաճախակի որդիներից լսում է, որ քրեական հեղինակությունը նեղացնում է իրենց։ Եվ ահա նախկին պատգամավորի հրավերով տույը գնում է Արտյուր Սիմոնյանի տուն, նախապես որոշում են տաղավարում նստել, զրուցել, սակայն առանձին պատճառով տաղավարում չեն նստում, ինչից հետո Արթուր Ղազարյանին համոզում են, որ մնա զրուցեն, նա չի ուզում մնալ, հասնում են մեքենաներին և հնչում է կրակոցը։ Իդեպ կրակոցները հնչել էին հենց նախկին պատգամավորի տանը, նշենք, որ Արտյուր Սիմոնյանը 2003 թվականին մեծամասնականով քանաքեր զեյթուն վարչական շրջանից էր ԱԺ պատգամավոր ընտրվել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աբրահամյան, ես 3 առիթ ունեցա ասեմ, հիմա մի քիչ ավելի բաց կամ մի քիչ ավելի մանրամաս ասեմ։ Մենք ունենք 21 միջոցառում կամ 21 միջոցառումների իրականացման ձևաչափ, որոնք պատրաստ են իրականացման ցանկացած պահի։ Եվ կախված նրանից, թե իրադարձությունները ինչպես կզարգանան, ըստ այդմ այդ միջոցառումների ցանկից կընտրվի թիրախայինը և կիրականացվի այդ մասով, ես վստահեցնում եմ ձեզ, որ թե ենթակառուցվածքային իմաստով, թե անելիքների բաշխվածքը շատ հայտնի է։ Եվ ստեղ, անկեղծ ասած, ավելի կարևոր է, թե այս իրավիճակում նաև տնտեսական հետևանքները ինչպիսինը կլինեն և ինչ ազդեցություն կունենա այս գների աննախադեպ մարտահրավերները այդում Արցախի մեր հայրենակիցների համար, և ըստ այդմ մենք միջոցառումներ կանենք։ Ընդ որում ես ձեզ ասեմ, այդ միջոցառումները հրապարակված են այդում մեր կայքում, և հիմա ես չեմ ուզում ասել կոնկրետ առաջնայինը, որը կիրականացվի, բայց ստեղ մի կարևոր իրավիճակ պետք է նկարագրեմ ձեզ, որ նույնիսկ մասսայական բնույթի միջոցառումներ իրականացնելու սոցիալական ունակություն մենք ունենք և ենթակառուցվածքները ցանկերը պատրաստ են։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, այսինքն դուք կարծում եք, որ այս պահին դեռևս անհրաժեշտություն չկա, բայց ինչ-որ պահի դրան գործի են դրվելու,
որտեվ այս պահին միջոցառումը փաստացի գործի դրված չեն, չեն իրականացվում, այսինքն այս պարագայում եւ ակնկալել, այսինքն որոշակի խորացման դինամիկայի ուսումնասիրությունը այս պահին գնում։ Ասեմ, երեք առիթ ունեցանք դրա մասին խոսել, բայց այո, ես չհասցրեցի մինչև վերջ բանաձևը բացել։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի 21 թվականը Արցախի բյուջեի համար լինի ինստիտուցիոնալ տարի, որպեսզի հնարավոր բոլոր միջոցառումները իրականացվեն Արցախի կառավարության կողմից, այն նույնականացված ցուցակներով, որոնք ձևավորել ենք մենք 20 թվականի վերջին եւ 21 թվականի ընթացքում, բայց այնուամենայնիվ ցանկություն կար, որ 22-ի սոցիալական աջակցության միջոցառումները թիրախային իրականացվեր Արցախի ինստիտուցիոնալ գործիքակազմով։ Բայց ես չեմ բացառում, որ ինչ որ պահ պետք կլինի, որպեսզի զուգահեռվի եւ հավելյալ ծրագրեր իրականացվեն նաեւ զուգահեռ Արցախի բյուջեի իրականացվող միջոցառումներին, նաեւ Հայաստանի կառավարության կողմից, բայց իրավիճակը մոտ ժամանակներում ցույց կտա, թե որոնք են թիրախները, որոնց նույնականացմամբ մենք պետք է թիրախային գործողությունները իրականացնենք։ Շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Այս հարցը երկու շաբաթ առաջ պիտի տայի, բայց ազգային ժողովում տեղի ունեցած հայտնի միջադեպի պատճառով հիմա եմ տալիս, և ես նիստը նախագահողին խնդրում եմ, կոչ եմ անում, որ այլևս թույլ չտրվի, որ ազգային ժողովում անհարկի կամ հարկի ձայն բարձրացվի, սպառնան մատ թափտան, սպառնան մուրճ թափտան, այստեղ այդ տեղը չի, ես խնդրում եմ դուք որպես նիստը նախագահող այդ ամեն ինչը ապահովեք։ Հիմա հարցը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը ընդհանրապես դիտարկել է, քննարկել է Հայաստանի այն բնակավայրերի խնդիրները, որոնք գտնվում են Ադրբեջանի անմիջական սահմանին, մասնավորապես բնակարանային խնդիրը։ Հասկանալի պատճառներով բանկերը վարկ չեն տրամադրում այնտեղ տուն կառուցելու համար։ Օրինակ, Տավուշի մարզի ամենասահմանում գտնվող գյուղերից մեկում կիրանցում այս պահի դրությամբ տարօրինակ գյուղ է, որը ոչ մի դեպքում արտագաղ չի լինում այդ գյուղից, 15-ից 20 երիտասարդ ընտանիքներ բնակարանային խնդիր ունեն։ Գալիս են տարբեր մասնավոր ընկերություններ, խոստանում են, գնում են բնականաբար, իսկ պետություն, կառավարությունը խնդիր քննարկել է, օրինակ, բնակարաններ կառուցել, փոքր քոթեջներ նորմալ գնով, որ ասենք սահմանում ապրող մարդը կարողանա ապրել և պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ես հասկանում եմ, որ դա ֆինանսական լուրջ բեռ է, բայց ավելի